Շարունակենք այս շաբաթներին, շատ է արծացվում կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության անվանումը, այս գերատեսչության կայացրած որոշումների և ներկայացրած կրթության և գիտության օրենքի փոփոխության նոր նախնական նախագծի դեմ ուղված բողոքի ձայնը հնչում տարբեր կողմերից, նախարար Արայիկ Հարությունյանն էլ պատասխանում է։ Որոշ հարցերի անդրադառնում է նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Փորձենք հասկանալ նաև ուսանողության երիտասարդների մի մասի դժգոհության հիմքերը։ Առաջիկա րոպեներին լսենք Գևորգ Գյուլումյանին, նա ներկայացնում է Երևանի պետական համալսարանի բանասիրության ֆակուլտետը, 4-րդ կուրսի ուսանող է, և Հոյդա Հայաստանի երիտասարդական միության անդամ Անի Նիկողոսյանին, բարի երեկո։ Բարի երեկո։ Սկսենք բարձրագույն կրթության վերաբերող օրինագծից, նախարարությունից պնդում են, որ բուհական ինքնավարությունը, ակադեմիական ազատությունն առաջնային են, իսկ հայագիտական առարկաների ամուր հիմքը պետք է դպրոցում դրվի, ինչն է ձեզ համար այստեղ վիճարկելի։ Տեսեք, վիճարկելին առաջին հերթին այն է, որ դպրոցն այդ սպահի դրությամբ չի տալիս բավարար մակարդակ, այսինքն աշակերտ ավարտելով դպրոցը և ընդունվելով համալսարան չունի հենց հայոց լեզվի, հայոց պատմության բավարար գիտելիքներ, որպեսզի էլ համալսարանում անհրաժեշտ չլինի։ Այլ բան է, եթե դպրոցը բերվի այդ մակարդակի, որը պահանջում է գոնե 1-2 տարի, եթե ոչ ավելի, դրանից հետո կարելի է խոսել այս ծրագրի մասին, բայց հիմա իրատեսական չէ։ Նախարարությունը նշում են, որ այո, դպրոցական ծրագիրը կբարելավվի և դպրոցում ավելի ամուր հիմքի վրա կդրվի այս առարկաների դասավանդումը, սակայն պետք է հաշվի առնել, թե դպրոցում ինչ տարիքի քաղաքացիների, իսկ արդեն բուհում։ Միանշանակ, նախարարությունը ընդհանրապես խոստումներ շատ հեշտ է տալիս, վերջին 1.5 տարվա ընթացքում նման խոստումներ, հենց կոնկրետ նախարարության Արայիկ Հարությունյանի մասին է խոսքը, իր պաշտոնավորման առաջին օրերից նման խոստումներ նրանից շատ ենք լսել, ընդհանրապես և կրթության, գիտության, մշակույթի մասով, բայց ամեն ինչ հակառակն է արվել, պայքար հայագիտության դեմ, հայագիտական մամուլի ոչնչացում, հայագիտությունը եղել է միշտ արհամարված, և հիմա էլ շարունակվում է այդ քաղաքականությունը, ուղղակի չեմ հասկանում խնդիրը որտեղ է փորձում տանել պարոն Հարությունյանը։ Նա գումար չի գտնում, ասենք, ազգային պարերի մասին նկարահանվող ֆիլմի համար դրամադրելու, բայց ասենք սեռափոխված ծանրամարտիկի համար կարողանում է գտնել գումար, գումար չի գտնում հայասպետ կարևոր ծրագրին տալու համար, բայց 2.7 միլիոն տալիս է փողոցային պարերի համար։ Դպրոց ծրագրի կատարելագործումը մի կողմը, դուք այն կարծիքին եք, որ բուհերում այս դեպքում պետք է այդ առարկաները, հայագիտական բլոկի առարկաները լինեն գիտելիքն ամրապնդելու նպատակով։ Նախ ասեմ, որ միանգամայն համաձայն եմ Գևորգի ասացի հետ, այսինքն այո, պետք է դպրոցական գիտելիքի մակարդակը բարձրանա այս ոլորտում, այսինքն հայոց լեզվի և հայոց պատմության, նոր անցնենք բուհերին, բայց կարող եմ ասել նաև, երբ որ մարդ բուհ է ընդունվում, այնտեղ կարող է ստանալ ավելի բարձր մակարդակի գիտելիքներ, այսինքն այսօր յուրաքանչյուր գործատու իր աշխատողից պահանջում է գոնե մաքուր նամակագրություն, այսինքն մենք պետք է նորմալ գոնե տիրապետենք մեր լեզվին, որ կարողանանք անել այդ հասարակ նամակագրությունը։ Նկատի ունեմ հայոց լեզվի դասավանդումը բուհերում պարտադիր է և շատ կարևոր նշանակություն ունի, բացի Գևորգի ասացից այո։ Ուսանողը քիչ շատից արդեն բավական հասուն տարիքի հասած երիտասարդ է։ Դուք կանխատեսում եք, որ հայագիտական բլոկը բուհերից քայլ առ քայլ կարող է դուրս մղվել, եթե դա պարտադիր չէ։ Կարող է դուրս մղվել և մեր պայքարը հենց դրա հետ է կապված նաև, մեր դասադուլը ընդհանրապես պայքարի ընթացքում մենք նաև դրել ենք Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջ, որովհետև մենք մտավախություն ունենք, որ այս ամենը 1 տարի և ավելի շարունակվող հայագիտության դեմ, մշակույթի դեմ տարվող պայքարի շղթան պատահականություն չէ, և ելնելով այդ մտավախությունից պահանջում ենք Արայիկ Հարությունյանի հրաժարականը։ Ձեր բողոքին, Գևորգ, միացել են ոչ բոլորը, որքան հասկանում եմ, ի՞նչ ծավալի է, այսինքն միացողները, ովքեր են, ո՞ր բուհերն են ներկայացնում։ Առաջին օրը կոնկրետ 3 դասադուլին միացել է Հայ բանասիրության ամբողջ ֆակուլտետը, դասախոսները,
ինչպես նաև եկել են պատմության ֆակուլտետի պրոֆեսոր ադասախոսական կազմը, մի շարք ուսանողներ, աստվածաբանության ֆակուլտետից, արևելագիտության ֆակուլտետից, սոցիալական մանկավարժության ֆակուլտետն են միացել, նույն օրը մեզ զանգահարել են պոլիտեխնիկից, և մյուս տարբեր համալսարաններից, ինչպես նաև մանկավարժականից, պատրաստակամություն են հայտնել միանալու մեզ, և այսօր նրանցից շատերը արդեն մեր շարքերում են եղել, ինչ խոսք որոշ մարդիկ կան հակառակ դիրքորոշման մարդիկ նաև Երևանի պետհամալսարանում, հիմնականում, և հետաքրքիրն այն է, որ կան հակառակ դիրքորոշում ունեցող մարդիկ, ասենք հենց հումանիտար ֆակուլտետներից, բայց ավելի հատկանշականը նաև, որ ասենք մաթեմատիկայի ֆակուլտետից, ֆիզիկայի ֆակուլտետից ողջունում են մեր նախաձեռնությունը. Այսինքն, ոմանք շահարկում են, որ բանասիրության ֆակուլտետի ուսանողներն են իրենց ապագայի համար ժամեր են նախատեսում, տարբեր նման բաներ են ասում, չկա նման բան, մեզ աջակցում են նաև ասենք ֆիզիկայի ֆակուլտետից, մաթեմատիկայի ֆակուլտետից, այսօր ես զանգ եմ ստացել կենսաբանության ֆակուլտետից, այնպես որ դա մեր կապարանոց հայտարարությունը չի կարելի նման բան ասել։ Դուք դասադուլով, իսկ Դաշնակցության Հայաստանի երիտասարդական միությունն էլ նստացույցով նախարարության մոտ, դուք ինչպես եք կարծում, այս արդյոք իսկապես հենց այս միջոցով հարցը պետք է լուծվի, ձեր ձայնը լսելի կլինի։ Տեսեք, մենք իշխանապողությունից հետո անընդհատ խոստումներ են տվել, որ ժողովրդի ձայնը պետք է լսելի լինի, իսկ կարծում եմ, եթե ոչ հազարավոր, գոնե հարյուրավոր ուսանողները ժողովուրդ են, և նրանց ձայնը պետք է լսելի լինի, ու ես այսօր մի տհաճ բան տեսա, նախարար Հարությունյանը անդաստիրակ էր անվանել դաշնակցության ակտիվիստներին, գոնե այդքանից հետո նախարարը մի մարդ, որ կուլտուրայի պատասխանատուն է, մշակույթի պատասխանատուն է, կրթության պատասխանատուն է, այսինքն պետք է նա լինի իդեալ մարդիկ, նաև նրանից ճաշակ սովորեն, առաջ ճանաչելու հարյուրավոր մարդկանց անվանում է անդաստիրակ, չեմ պատկերացնում ինչպես կարելի է դիսկուրսի գալ այդ մարդու հետ, և որևէ համաձայնություն ձեռք բերել նրա հետ, չի ստացվում, այսինքն Արայիկ Հարությունյանը ամեն նոր հայտարարությամբ այրում է բոլոր կամրջները, և վերջում բերելու է այնպիսի մի իրավիճակի, որ մենք ստիպված դիմենք ծայրահեղ միջոցների, իսկ թե ինչպիսին կլինեն այդ ծայրահեղ միջոցները, թող անակնկալ մնա իր համար։ Դաշնակցության Հայաստանի երիտասարդական միությունն էլ նստացույցով է իր բողոքը հայտնում, դա ինչպես է ընթանալու, դուք նշում եք, ձեր առավել ակտիվ ակտիվիստները նշում են, որ այստեղ կմնան, այնտեղ կմնան, այնքան մինչև որ իրենց ուզածին չհասնեն։ Նախ նշեմ, որ Հայաստանի երիտասարդական միությունը մինչև նստացույցը խնդրում էր պարոն Արայիկ Հարությունյանին պատվով հեռանալ իր պաշտոնից, այսինքն մենք օրեր շարունակ խնդրում էինք պարոն Հարությունյանից հավաքել իր իրերը և նախարարությունից հեռանալ պատվով, որպեսզի բանը չհասնի սրան, այսինքն նստացույցի կարիք չլինի, բայց ինչպես տեսակ, այսօր կառավարության դիմաց ակցիային ոչ մի արձագանք չեղավ, ոչ ոք չի չավ կառավարության նիստից, հետևաբար մենք որոշեցինք նստացույցի միջոցով անցկացնել այս ամեն ինչը, և նստացույցը հայտարարված է անժամանակ, կոնկրետ ժամանակ չենք դրել մեր առջև, կանենք այնքան, այսինքն կանենք ամեն բան, որ հասնենք մեր պահանջին։ Մեր պահանջը մեկն է Արայիկ Հարությունյանի հրաժարականը։ Մենք հասկանում ենք, որ յուրաքանչյուր ցույց չէ, որ պետք է բերի բարձր պաշտոն զբաղեցնողի հրաժարականին, այդտեղ կան միջանցիկ ինստուում է լուծումներ, հնարավորություն կա, ընդհանրապես դուք զգում եք, որ գերատեսչությունից ձեզ հետ երկխոսության հնարավորության մասին խոսեն և փորձեն դա իրականացնել։ Այսօր իմ քիչ առաջ հիշատակված, իմ կողմից հիշատակված հայտարարության մեջ Արայիկ Հարությունյանը նման բան արել էր, փորձել էր, բայց չեմ կարծում, նրա դատելով նրա մեկ տարվա վարած քաղաքականությունը, չեմ կարծում, որ դա որևէ լուրջ բանի կարող է հանգեցնել, այսինքն այն ինչ որ ինքը ասում է ուղիղ եթերների ժամանակ, մամլոասուլիսների ժամանակ, նույնը պետք է գա մեզ ասի, այսինքն մենք ոչ թե ուզում ենք, որ Արայիկ Հարությունը գա, մեզ ինչ-որ բան համոզի, այլ ուզում ենք հաշվի նստի մեր առաջարկների հետ,
որը երազում չենք տեսել, ինչպես ինքն է, որը օրինակը ծեր տեսնում իր երազում։ Մենք բերում ենք հստակ փաստեր, մեր փաստերը ապացուցված են, մեր փաստերը երաշխավորված են պրոֆեսորների և դոկտորների մակարդակով, ակադեմիկոսների մակարդակով, համապատասխան մասնագետներ, իսկ իր բերած որևէ փաստ, թե կրթության մասով, նույն հայոց լեզու, գրականություն, առարկաների հետ կապված, թե ասենք հեռու չգնանք, դպրոցներում ռազմագիտություն առարկան է դրվել կասկածի տակ, մի մարդ, որը չի ծառայել բանակում, կապ չունի զինվորական գործի հետ, որտեղից է ենթադրել, որ կարելի է 3 տարի ծրագրով անցկացվող առարկան ուսուցումը 3 շաբաթում ճամբարային մակարդակով անցնել։ Դրա համար մինիմում պետք է ռազմական խորհուրդ ստեղծել և ռազմական խորհուրդի հետ այդ հարցը որոշել, որովհետև մենք պատերազմող երկիր ենք, մեր հարևան երկրում նույնիսկ դպրոցներում հայերեն են սովորում, դա մենք ինչ ենք անում։ Մենք արդեն ամփոփում ենք մեր զրույցը, 1-2 րոպե մնաց, նախարարությունից ամեն դեպքում, ինչ վերաբերում է հայագիտական բլոկի պարտադիր դասավանդումից հանելու, այսինքն պարտադիր բաղադրիչը հանելուն, նախարարությունից վստահեցնում են, որ եւ ընդհանուր այս ներկայացված նախագծին, օրինագծին նախարարությունից վստահեցնում են, որ բուհերի գիտական կառույցների ներկայացրած առաջարկությունների մի մասը իրենք հաշվի են առել եւ երբ որ նախագիծը մեջբերեմ, նախագիծը հանրայնացվի, փոփոխությունները տեսանելի կլինեն, բայց հայագիտական առարկաների հարցում կարծես անդրդվելի են։ Սա դուք չեք համարում, որ ամեն դեպքում դասախոսների, պրոֆեսորների կարծիքը լսելի է։ Տեսեք, դասախոսների, պրոֆեսորների կարծիքը այս պահին և լսելի է, և լսելի չէ։ Լսելի է այնքանը, որ մարդիկ ասում են՝ տվեք ձեր առաջարկները, մենք կուսումնասիրենք, մեր մասնագետները կուսումնասիրեն, թե ովքեր են այդ մասնագետները, Աստված գիտի, բայց մի բան է փաստաթուղթը վերցնել աչքի ազգացնելու համար, մի բան է դրան արձագանքել, այսինքն արձագանքը միշտ բացական է, վերցնում են, գցում պահոցների մեջ, լղոզված ինչ-որ պատասխաններ են տալիս և կոնկրետ հայագիտական առարկաների հետ կապված վերաբերմունք այս ես ատելությունը չեմ հասկանում ու վատ է, տխուր է, որ Արայիկ Հարությունյանի կայացրած բոլոր որոշումները ողջունելի են Սորոսյան հիմնադրամի ակտիվիստների կողմից, աջակիցների կողմից, համակիրների կողմից։ Արայիկ Հարությունյան ամեն դեպքում նշում է, որ թե հայոց լեզուն, թե գրականությունը, թե հայ ժողովրդի պատմությունը իրենից պաշտպանել պետք չէ։ Իհարկե, նշում է նման բան, Իլհամ Ալիևն էլ բազմիցս ասել է, որ Ղարաբաղը Ադրբեջանի անբաժանելի մասն է, բայց շատերը շատ բան կարող են ասել։ Հայոց լեզուն այս պահին պետք է պաշտպանել և Արայիկ Հարությունյանից, և Արևիկ Անափիոսյանից, և մյուսներից, որովհետև նրանք պայքար են մղում հայոց լեզվի դեմ։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու, հարցերին պատասխանելու համար, հիշեցնեմ, որ զրուցեցի Երևանի պետհամալսարանի բանասիրության ֆակուլտետի ուսանող Գևորգ Գյուլումյանի և Հայ Հեղափոխական Դաշնակցության Հայաստանի երիտասարդական միության անդամ Անի Նիկողոսյանի հետ։